Գագիկ Ջանգիրյանին հետ հանդիպումը ինչպես անցավ եւ ինչ պատասխան ստացաք, ինչ որոշում ունեք։ Թե բարձրագույն դատական խորհրդի գիտնական անդամ Թեկնածու Գագիկ Ջանգիրյանի, թե վիճրաբեկ դատարանի նախագահի Թեկնածու Տիկին Թադևոսյանի հետ հանդիպումները անցան շատ նորմալ կառուցողական հարցը-պատասխանի մթնոլորտում։ Խմբակցության անդամները ինչ հարցեր որ ունեին, փորձեցին պարզաբանել թե դատական համակարգի վերաբերյալ եւ թե անձնապես Թեկնածուների մոտեցումների վերաբերյալ։ Ձեր խմբակցության ներկայացուցիչներն արդեն 3 հասցել էին արտահայտվել, նշում էին մի շարք հարույց հարցերի մասին եւ ասում էին, որ ներկայիս իշխանությունը ձեռնտու է ստացել, որպես Ջանգիրյանը բդխորձողի հատուկ առաքելությամբ, այսպես ասած։ Այդ մտահոգությունների մասին խոսել եք անձամբ հետ եւ ի՞նչ տեսակի դիտումներ։ Նորից ասեմ, որ բարձրաձայնել ենք բոլոր մեզ մտահոգող հարցերը, բնականաբար խմբակցության ներսում կլինեն տարբեր անդամներ, ովքեր կունենան տարբեր մոտեցումներ Թեկնածության վերաբերյալ, բայց քանի որ այսօր հանդիպման ընթացքում բոլոր ֆրակցիայի բոլոր անդամները չէ որ ներկայ են եղել, այս հարցը մենք դեռ լրացուցիչ պիտի քննարկենք, թե ինչպես ենք նախապատրաստվելու եւ ինչ որոշում ենք կայացնելու պարոն Ջանգիրյանի կապակցությամբ։ Այս պահին չկա նման որևէ որոշում սեփական Թեկնածու առթիվ, բայց չեք էլ բացառում, ճիշտ հասկացա։ Այո, ոչ, չեմ բացառում, բայց այս պահին մի բան վիճաբեկ դատարանի նախագահի Թեկնածուն Թեկնածուին, այսինքն ով առաջան, ինչ կներկայացնեմ, ով առաջան վճռաբեկ դատարանի նախագահի։ Վճռաբեկ դատարանի նախագահի Թեկնածուի առաջադրումը կատարվում է բարձրագույն դատական խորհրդի ընթացակարգերով, այո, եւ ներկայացվում է ազգային ժողովին։ Այսինքն լիագումար նիստում նաեւ իր ընտրության հարցն է։ Այո, այո, այո։ Իսկ իր Թեկնածության հետ կապված որոշում, բոլոր որոշումները դեռ պիտի կայացնեն, քանի որ խմբակցության բոլոր անդամները չէ որ այսօր ներկայ էին, դրա պետք է հավելյալ նիստ տանել եւ յուրաքանչյուրի Թեկնածության մասը որոշել։ Մասնակցում ենք, չենք մասնակցում, դեմ ենք, կողմ ենք։ Ձեր տպավորությունները կասեք օրինակ Գագիկ Ջանգիրյանի հետ հանդիպումից։ Մեր բոլոր հարցերին տրվեցին հիմնականում, ես կարծում եմ, սպառիչ անկեղծ պատասխաններ, այսինքն այն ունեք իր անձի իր Թեկնածության հետ կապված մտահոգությունները մենք առանձին երկխմբակցությունը որոշում կկայացնի, մենք ունենանք որոշում, այսինքն ինչպես ենք քվեարկելու, նաև կհայտնենք այն մտահոգությունները, թե ինչու ենք այդպիսի որոշում կայացրել կամ չենք կայացրել։ Տարիքային շեմի հետ կապված բարձրագույն դատական խորհրդի նախագահը կարծիք էր հայտնել, որ այստեղ իրավական խնդիր կա եւ օրինակ էր վերել, որ Գագիկ Հարությունյանի դեպքում եւս այդ խնդիրը եղել է, դուք այդ խնդիրը տեսնում եք, դրա լուծումն ինչպես եք պատկերացնում։ Այդ խնդիրը մենք եւս քննարկեցինք, պարոն Ջանգիրյանը ներկայացրեց մի քանի հոդվածներ, որոնք ըստ էության այդ որևէ խնդիր չի լինի իր իր առաջադրվելու, եւ նաեւ քննարկել ենք իհարկե մեր ֆրակցիայի իրավաբան պատգամավորներով պարոն Սիմոնյանի հետ, եւ հասկացել ենք, որ դա ընդհանրապես մեկնաբանության հարց է, այսինքն որպես այդպես կոշտ օրենքի խախտում, որը իրապես կարող ենք ասել, հա, որ պարոն Ջանգիրյանը չի կարող առաջադրվել, չկա, դրանք մեկնաբանության հարցերը։ Այսինքն այդ մասով լեգիտիմությունը կասկածի տակ չի դրվի պարոն Ջանգիրյանին։ Մենք ամենայն դեպս չենք դնում, որովհետև նորից եմ ասում, մեկնաբանության հարցեր են, էլի դա կոշտ սահմանափակում չկա այդպեսի։ Իսկ բարեվարքության մասով նայեք բարեվարքության Ջանգիրյանի։ Դրանք դեռ ուսումնասիրվելու են, մեր զրահ այդ պատճառով հիմա մենք որևէ բան չենք հայտարարում, որովհետև բոլոր այդ թվում նաև կենսագրություն, բարևարքություն, նրա մոտեցումները, որը մենք լսեցինք, այդ ամբողջը պիտի մենք համակարգենք միասին ֆրակցիայում եւ հասկանանք, թե ինչպիսի որոշում ենք կայացնում։ Նրա քաղաքական հայացքները, նախկին գործունեությունը ձեզ համար խնդիր է, զինվորական դատախազ եղած տարիների գործերը։ Քանի որ բարձրագույն դատական խորհրդի անդամը, որ ընտրվում է ազգային ժողովի կողմից, իրավաբան գիտնական է, մենք առաջին հերթին նրա այդ գիտակը որպես գիտնական եւ որպես իրավաբանական մասնագիտական որակները դիտարկելու ենք այն։